Հայուսանողների միությունը կազմակերպել էր հայկական մշակույթի օր։ Առավոտյան ժամը 10-ից մինչև 1-ը եղան հայկական երգ ու պար, երաժշտություն։ Տաղավարներից ամեն մեկը հայկական մշակույթի միջուղ էր ներկայացնում։ Ներկաները հնարավորություն ունեին ծանոթանալու հայ գրականությանը, պատմությանը, քրիստոնեության ընդունման 1701-ի վկայության պատմական փաստերին։ Հյուրերը ու մասնակիցները կարող էին նաև ճաշակել հայկական խոհանոցի ուտեստներ։ Մանրամասները տեսանյութում։ Ուրեմն միջոցառումը կազմակերպվում է շատ տարիներ արդեն, քանի որ Գլենդել համայնքային վարժարանի հայ-ուսանողական միությունն ունի մոտ 30 և ավել տարվա պատմություն, ուրեմն սա կազմակերպում է գրեթե 80-ական թվականներից և ամեն տարի աշխատում ենք, որ կազմակերպի, կոչվում է հայ մշակույթի օր, տարի մեկ անգամ, պատրաստվում են լավագույն դեպքում երկու անգամ, ներկայացնում ենք հայ մշակույթը, արվեստը։ Բարև ձեզ, առումս Թելմա Ռաքելյանը և մենք այսօր հավաքվել ենք Glendale Community College-ում և ունենք Culture Day, որ նշանակում է հայերին ուզում ենք միացնենք իրար հետ և ունենք ուտելիք, խորոված, ունենք մյուզիկա և շատ ես ուրախ եմ, որ արդեն 10-ից այս սկսել է այս իվենթը և ես շատ ուրախ եմ, որտեղ շատ մարդիկ են գալի, ուտելիք են առնում և մտնոլորդը շատ լավ է։ Ես երգում էի այսօր, նաև հայկական ակումբի ես տեղի անդամ եմ և որոշեցի այս անգամ երգել։ I go past here, see the display and I checked on, I have a lot of Armenian students, so I checked on the famous Armenians and sure enough I found my favorite writer, Sarian. I read him in Vietnam and his books were translated to Vietnamese. Ասի ամեն դարիգին է և ասի երած ենք ավրի քան 30 դարի վեր, ամեն դարիգ փորձենք ներգաստել համասրանին, քոլեջին, հագամուշագույթ, պակություն, քարտեզներ և ամեն ձևով հագամուշագույթի հարուստ զանազան կողմերը, մանավանդ ոչ հայերու համար, հայերը քիչ է շատ գիտեն աշուշ, բայց շատ օդարներ, արջանը մլալով իրենց համար ասի նորություն է, արջանը մլալով կիչմը գստանան բեր մշակույթի հարստությունը։ Գլենդալի համայնքային վարժարանը Կալիֆորնիայի համայնքային քոլեջների 72 տարածքում գործող 107 քոլեջներից մեկն է։ Կալիֆորնիայի վարժարանների համակարգը ամենամեծն է Միացյալ Նահանգներում, որոնք յուրաքանչյուր տարի ունեն գրեթե 1.5 միլիոն ուսանողների ընդունելություն։ Գլենդալի համայնքային վարժարանը իրապես շրջանային նշանակություն ունի, բացի Գլենդել, Մոնտրոս և Լակրասենտա տարածքներից, որ այն սպասարկում է, 50%-ից ավել ուսանողները այլ տարածքներից են. Իգլրակ, բրբանք, Սանլան, Թահանգա և լոսվելիս տարածքներից։ Ներկայում Գլենդելի վարժարան է հաճախում 25,000 ուսանող, որոնց միջին տարիքը գնահատվում է 28-30 տարեկան և մոտավորապես ուսանողների 1/3-ը հաճախում է երեկոյան դասերին։ Բազմաթիվ բաժինների շարքում աչքի է ընկնում գործնական, այսպես կոչված բիզնեսի բաժինը իր հիմնական մասնագիտական 6 ճյուղերով, հաշվապահությունից և անշարժ գույքից մինչև համակարգչային գիտություն և տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Այստեղ ձգտում են օգնել ուսանողներին զարգացնել մտածելակերպը։